Նախ, պարոն Գալջյան, ես մինչև այդ որ ձեզ երբևիցե չէի մեղադրում հովանավորչության մեջ, հիմա մեղադրում եմ շատ ուղիղ։ Ինչի համար ասեմ, ու մեղադրում եմ բոլոր նստած ՔՊ-ականներին, որտեվ Լիլիան Արմ ընկերությունը, որը որ խուսափեցիք քննարկել, ուղիղ ՔՊ-ական ընկերություն է։ Ինչի համար ձեր ցուցակով ավագանու թեկնածու է։ Խորհուրդ կտամ, եկեք ձեզ վերցնեմ, տանեմ Երևանյան լիճ, տանեմ Նանսենի այգի, տանեմ 105 մանկապարտեզ ու մոտակա իմ եթերները ուշադիր կնայեք, ինչ խայտառակություն եմ ի հայտ բերել։ Այդ կարճ, որ դուք դեմ եղաք, որպիսի ձեր ընկերությունը, ձեր ավագանու թեկնածու ընկերությունը խայտառակությունը անում։ 2.5 միլիոն դոլար էլ թազա եք ուզում տանել տալ։ 300 միլիոն 105 մանկապարտեզի վրա է, մսխե բառից ուղիղ իմաստով։ Վիդեոները կնայեք, այդ համակարգը կուրացիան դուք եք, պարոն Հովհաննիսյան։ Նոր հերոս իմ դուք եք լինելու այդ Լիլիան Արմի ու մանկապարտեզների խայտառակ վիճակի համար։ Հիմա շարունակեմ այս ձեր խայտառակ պլանավորման մասին։ Պարոն Փամբուխչյան, պլանավորելը խայտառակություն է, հասկանում եք, եթե դուք սխալ ես պլանավորում։ Հիմի Երևան ավտոբուսի օրինակը ձեզ բերեմ ու Թերսելի։ Բյուջեն հաստատելու ժամանակ շուրջ 20 միլիարդ դրամ պլանավորել էիք, որ պիտի հավաքագրեք։ Զուգահեռը տանում եմ նաև այս աղբանության սխալ պլանավորելու հետ։ Ուրբաթ օրը մեր գործընկերներից մեկի Վահան Ավագյանի հետ եղել ենք տեղեկատվական տեխնոլոգիաներ ՊՈԱԿ աշխատանքային այցով։ Ինչ ուզում ա լինի, իմ համար ընդհանրապես կապ չունի, դուք եք, պարոն Գրիգորյան, եղել ենք պարոն Գրիգորյանի մոտ։ Ինչ փաստ ենք արձանագրել, ժողովուրդ ջան, խայտառակություն։ Անցյալ տարի այս ժամանակաշրջանում, երբ որ միայն Երևան ավտոբուսը 100 դրամներով ու ձեր մեղադրանքով, որ ավտոբուսի շոֆերները փող են գողանում, օրեկան 28 միլիոն փող էին հավաքում, պարոն Փամբուխչյան։ Մի հատ խնդրում եմ թուղթու գրիչով գրեք, իրար հետ նայենք, վերջում դուք ձեր կարծիքը ասեք։ Չեք ուզում գրեք, ձեռ չի տալիս, ոչինչ։ Հիմի շարունակեմ։ Հիմի, ժողովուրդ ջան, թանկացրել են այս մարդիկ տրանսպորտը, 20% մասնավորը դուրս ա եկել, պարոն Հովհաննիսյան, դուք մի քիչ տնտեսագիտության հետ կապ ունեք, դուք էլ հաշվեք։ 20%-ը դուրս ա եկել, ավելացել ա, ժողովուրդ ջան։ Պետք է գումարն ավելանար։ Օրեկան մետրոյով երթևեկում ա 75-ից 80 հազար ֆիքսված տուռնիկետով անցնող մարդիկ։ Օքեյ, 10 հազարն ասենք այն անվճար ժողովուրդ են երթևեկում։ 70 հազարը բազմապատկում ենք, պարոն Գալջյան, հաշվեք 150 դրամով, 10 միլիոն դրամից ավել ա լինում։ Էլեկտրատրանսպորտն էլ բոնուս Սուրեն Գրիգորյանին։ Օրեկան հավաքում եք 33 միլիոն, այն պարագայում 10 միլիոնը հանում եք մետրոն, էլեկտրատրանսպորտը ձեզ փեշքեշ, 20%-ը մասնավորը դուրս ա եկել, դուք տեղն եք մտել։ Իսկ այն ժամանակ, երբ որ ավտոբուսի շոֆերները 100 դրամը վերցնում տանում ու ասում եք գողանում էր, 28 միլիոն էր հավաքվում։ Հիմի հարց եմ տալիս, կամ ժողովուրդ ջան, մի նեղացեք, գրագիտության պրոբլեմ ունեք դուք, որովհետև այդ փողը կորում ա, այսինքն Թերսելը գալիս ա, մեջ-մեջ անում ա, գնում ա, կամ ուրիշ խնդիր, հա, իմիջիայլոց, Տիգրան Ավինյանը ավանդույթ է սարքել ելույթների ժամանակ հեռանալ։ Իրան մի հատ տեղեկանք եմ սարքել, սպասում եմ գա, իր երեսին ելույթ ունեմ անելու, որ ելույթ ունենամ։ Ամեն անգամ եղավ մի քանի ամիս է, երբեք չի հարմարվել, որ այս վիճակում լինենք։ Հիմի հարցը հետևյալն է, այդ որ դուք պլանավորել եք 21 միլիարդ հավաքել, ու արդեն ձեր մոտ սենց կոլապս ա, այսքան փող ա կորում, այդ մանկապարտեզները որ չսարքեն, փող չլինի, դրա պատասխանատուն ո՞վ ա լինելու։ Պարոն Հովհաննիսյան, սենց մի նայեք ինձ, հստակ ասեք, ո՞վ ա լինելու։ Չէ, մի հարց եմ տալիս, դուք պլանավորել եք 20 միլիարդ լինել, այսօրվա ելույթս զապիս արեք, մոտներդ պահեք, տարվա վերջ կհամոզեք, մինիմումը 6-ից 8 միլիարդ փող եք թերակատարելու, դրա պատասխանատվություն կրողն ո՞վ ա լինելու, այդ Թերսելը ոչ ու բարևը բերեցիք կապեցիք մեր գլխին, ու այսքան չարիք ա բերել, դրա տերն ո՞վ ա լինելու, նորմալ երկիր լինեք, ոտից կկախեին այդ դրա պատասխանատուին։ Հիմա այդ նույն բանը աղբահանությունն ա, բերել եք դուք ինչ որ մի բան ու սկսում եք ասել, էսի սխալ ենք արել, էսի ճիշտ ենք արել, էսի սխալ ենք արել, էսի, հետո, պարոն Փամբուխչյան, ես ձեզ խնդրում եմ բարեկամաբար, հետևեք, նայեք, ով որ վատ ա պլանավորում, խեղդեք դրանց, ուրեմն իրանց տեղում չեն։ Սխալ պլանավորում ավելի մեծ չարիք ա։ Խնդիրն էնի չի, որ նայես պլյուս մինուսն էսի լինի։ Ձեզ նորմալ մի տարի, ամենապրիմիտիվ բանն ասեմ, երբ որ գալիս էի ավագանու նիստին, փողկապով էի գալիս, հարգում էի ինստիտուտը, բայց երբ որ նամակ ես գնում քաղաքապետարանին ու քաղաքապետարանը բառից ուղիղ իմաստով իրան ձեռը առնում, որտեղ նամակներին չի պատասխանում, հասկանում ես, որ դրանից հետո նույնիսկ սպորտային հագուստով կարող ես գալ ստեղ, որովհետև այդ մարդիկ են ստիպում, որ հարգանքը մեռնի իրանց նկատմամբ։ Պարոն Գալջյան, դուք առնվազն պետք է կողմ քվեարկեք, որ այդ Լիլիան Արմի հարցը մի հատ ստեղ քննարկենք։ Ես քանի որ դուք եք վարում, չէ, նույն րոպեին ձենը կտրում եմ, գնում նստում եմ, հետո առիթ կունենամ, պարոն Փամբուխչյան։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։